Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ կոտակումներ կան սահմաններին Արցախի ու Հայաստանի։ Դուք ինչ տեղեկություններ ունեք? Նույն տեղեկատվությունը բնականաբար հայտնել է նաև պաշտոնության նախարարությունը և ավելորդ լարումից, մյուս բաներից խուսափելու համար ցանկալի է հետևել պաշտոնական տեղեկատվությանը, մենք ամեն ինչ հրապարակում ենք։ Արցախի ՊՊ-ն ևս տեսանյութեր է հրապարակել։ Ես մասնագիտական առումով չասեմ, այնտեղ պարզ երևում է, և հրետանային միջոցներ են կարծես, թե մի շարք ռազմական տեխնիկա է, այդ մասին խոսվել է, և ավելորդ չեմ ցանկանում ևս մեկ անգամ դրա մասին խոսել, միայն կհորդորեմ, որպեսզի մեր տեղեկատվությանը հետևեք, և մենք պարբերաբար որոշակի սրումների կամ ընդհուպ փոքր հրաձգային զենքից կրակի դեպքում անմիջապես տեղեկատվություն տրամադրում ենք, որ իրավիճակը ավելի չլարվի, հա, տեսնում որ պաշտոնության նախարարությունն իր իրավարության շրջանակներում բնականաբար քայլեր ձեռնարկում է տարածաշրջանում իրավիճակը չապակայունացնելու և ընդհանուր իրավիճակի վրա որևէ կերպ բացասական ազդեցություն չունենալու իմաստով։ Նորից կցանկանամ, նորից շեշտել, խնդրում եմ այս կայուն հարցի շուրջ բնականաբար քաղաքական մակարդակով ևս հայտարարություններ հնչել են անվտանգության խորհրդի մակարդակով, անդամների և ընդհանուր առմամբ։ Մեր տարածաշրջանն այնպիսին է, որ մշտապես այդ ռիսկը առկա է, սակայն պետք է մենք որպես պետություն ձեռնարկենք քայլեր, որպեսզի բանը էսկալացիային և առհասարակ ռազմական մեծ գործողությունների չհասնի։ Շնորհակալություն։